Օգոստոսի 11-ին 5-7-ի օրը երեկոյան 19:00-ին կհանդիպենք Կինո Մոսկվայի հենց առջև։ Կոկակոլայի գործը արտադրվում է Կոկակոլան։ Ուշադրություն, երկար սպասված իմ եւ ձեր կողմից։ Օգոստոսի 11-ին 5-7-ի օրը երեկոյան 19:00-ին կհանդիպենք Կինո Մոսկվայի հենց առջև։ Ահա որ շատ եմ սպասել այս օրը, որպեսզի անձամբ հանդիպեմ բոլորիդ հետ, այնպես որ սպասելու եմ բոլորիդ, բոլորդ եկեք, հիանալի ժամանակ ենք անցկացնելու, երգելու ենք իմ ամենասիրված երգերը, անպայման նկարվելու ենք միասին, բոլորիդ անվտանգությունը ապահովված է լինելու ու ամեն ինչ կազմակերպելու է ամենաբարձր մակարդակով, այնպես որ կհանդիպենք Օգոստոսի 11-ին 5-7-ի օրը, ժամը 3-ը 19:00-ին հենց Կինո Մոսկվայի առջև։ Անտեղի Instagram-ից չգիտեմ ո՞ն բոլորը իմանում են ու ամեն առավոտ գալիս են։ Այնպես որ եկեք հիմա գնանք ու ուրախացնենք երեխեքին, որովհետև արդեն չգիտեմ քանի ժամ է ինձ են սպասում։ Երեխեք, վայ այ քան է հավաք։ Երեխեք, բայց այդքան մի ծեցեք, խնդրում եմ դուրը։ Այսօր որոշել եմ մի քիչ հանգստանալ։ Ո՞նց է։ Ինչի՞ շատ եք հավաքվել։ Դու գալիս եք, ես ուրեմն պետք է նկարեմ։ Տենց է պայման։ Որը ինչի՞ շատ եք հավաքվել այսօր։ Նկարվեք։ Իմեդը։ Եկեք իջնենք։ Սպանի թողին արա։ Սպանի։ Ինչ եք անում դու։ Կա աշխարհը հավաքել եք։ Այս ենց անցնում առավոտներս։ Եկեք նկարվենք, ես գնամ։ Էլ նկար։ Էլի։ Քո հետ արդեն 20 անգամ նկարվել եմ, գիտես, չէ։ Ոչինչ։ Ստորագրեմ, գրիչ ունես։ Չխոլի վրա է ստորագրեմ։ Չխորը տապսոս, չի՞ բա։ Այդքան սիրում եք երեխեք ինձ, հա։ Երեխեք, բայց նա պետք է մտնեմ խանութ ու գամ, հա։ Եկեք։ Արի, արի։ Իմետը մի հատ ու վերջել։ Իմետը մի հատ։ Քանի ժամ եք ինձ սպասել երեք։ Ո՞վ էր ջարդում դուռը։ Մի անգամ ծեցեք ու մի ջարդեք, էլի, հա։ Բարև ձեզ երեխեք։ Ո՞նց եք, քանի ժամ եք սպասում։ Ո՞ր են գնում Ռաֆո հիմա։ Հիմա գնում ենք լրիվ համար անծանոթ աղջիկա ծնունդ։ Այո, գրես Ռաֆոն, ասես ուզում ես գնանք պարտի, ասի ինչ պարտի, ասես մի հատ աղջիկա ծնունդ։ Ես գնում եմ այդ պարտին ու ոչ մեկի չեմ ճանաչում։ Զատո բոլորը քեզ ճանաչում են։ Դա եմ ես, իմ էլ կոնդիցիոների ջուրը կաթած ճակատի։ Ամերիկայում ցենզ բան չկա։ Տաքսիստը մաներ ունի։ Նոր տաքսիով գալիս էի, փողը տվեցի, մաներ չուներ, տարավ կանգնացրեց մի հատ խանութի դեմ, ասես գնա մաների բեր փողս դու։ Սա Հայաստանն է, այստեղ ես տանն եմ, ինչպես հասկանում եք։ Ինչ ես անում, խամբում ես վիդեոս մեջ։ Ուրեմն հասել ենք արդեն ու ոնց հասկանում եմ առաջին մարտիկ ենք։ Զուտ էջս բացում եմ, որ ռեկլամը լինի ստեղ։ Իսկ այդ վիզ դրած բիշկես քիչի վերում օրինակ։ Լսեն ինչ խոսում։ Դուք այժմ YouTube-ում եք։ Bye, hello. Բոլոր բլոգերների փոքրիկ կռիվները նայում են շատ GoPro-ից բան նկարցես, տա։ Սկադարի մոտիկ ասենք, էլի խնդրում։ Շատ լավ, հանդի։ Սիրնա, չէ։ Միամիտ մեկի աչքի մեջ բզսրեցի, ում չէի ճանաչում։ Քեզ դաբից արեցին քո վերայից մեջ նայ։ Ուժը։ Ես եմ պատնա, որ բան չկա նկարելու, զուտ կամերան միացնում ես, որ բլոգի ռոպեները երկար լինի։ Նոր դրան թագոսներից արթնացա ու ամեն առավոտ այսպես գալիս են լիքը տարբեր թաղերից ու ուզեցում են ու հարցնում են ինձ։ Այս առավոտ մինիմում մի 20 անգամ եկել են։ Եթե հետևում եք իմ Instagram-ին, որը նշում եմ այստեղ, այնտեղ ես տեղադրում եմ այդ բոլոր երեխեքին տատին դուրը բացում ու այդ ընթացքում սաղին նկարման։ Իսկ YouTube-ում այդ ամեն ինչը ցավոք սրտի չեք տեսնում, այնպես որ գնացեք հետևեք Instagram-ին։ Դե շատերդ գիտեք օրեր առաջ դուրս է եկել իմ նոր երգը, որը կոչվում է Ասա, ու մենք շատ-շատ ենք չարչարվել տեսալովակի ու երգի վրա, ու հուսով եմ, որ դուք դա կգնահատեք, կգնա կլսեք այդ երգը։ Նոր sense միա trend եմ հայտարել TikTok-ում, ով այդ երգից տակ լավ վիդեո է նկարում, ես այդ վիդեոն վերցնում ու գցում եմ իմ Instagram-ի էջ, ուրեմն հիմա ավելի լավ բան եմ ասում։ Սա իմ TikTok-ն է, գնացեք TikTok, իմ երգի sound-ի տակ նկարեք ձեր վիդեոն, եւ ուշադրություն, լավագույնները կհայտնվեն իմ YouTube-յան ալիքում հենց վիդեոյիս մեջ, այնպես որ գնացեք իմ նոր երգի տակ TikTok-ում, որը նշել եմ այստեղ, նկարեք ձեր կրեատիվ վիդեոն։ Ասա ու քեզ կտամ ամեն ինչ, ինձ համար ամեն ինչ։
այս աննախադեպ կադրերի համար, backstage վիդեոյի համար, այս վիդեոյի տակ հավաքում ենք 15,000 լայք։ Եթե հավաքենք այդ լայքերը, անմիջապես այս վիդեոյից հետո դուրս է գալու իմ երկի backstage վիդեոն։ Հա, այս վլոգի համար է կարող։ Կարժ մի երկու բան խոսա։ Ինչ ասեմ, ասա, ասա։ Հիմա YouTube-ից վեճեր։ Լարված է։ Ընդհանրապես ընդհանրապես լարված է։ Նկարում եմ։ Նախա պատրաստական։ Նայեք ինչքան մարդ է եկել արդեն։ Ո՞վ է այստեղ։ Ո՞վ է։ Ո՞վ է։ Ես հետ եմ ճանաչում, դաժան որ ես կարող եմ ծանոթանալ, չէ՞, ես իրա դիտումը սահմանել եմ, որ գարաժը իր առը։ Վերևից նստած սպասում ենք մեր հերթին։ Բարի ձեզ։ Այս ռոշկի ծառը։ Երևանյան վլոգները եւ այժմ գնում ենք Coca-Cola-ի գործարան, ինչպես տեսնում եք, հրավիրված եմ այսօր նոր application-ի ինչ որ beta testing-ն է, որտեղ հրավիրել են տարբեր բլոգերների, influencer-ների, գնանք տեսնենք թե ինչ է սպասվում այնտեղ, իսկ հիմա բոլորի հետ երկի կլինի թե ինչ է կատարվում Coca-Cola-ի գործարանի ներսում։ Իվանաս այն հետևորդներն ռաֆլատ են քո հետևորդները։ Լավ է, եկեք շատ հին անկապ ոչ է։ Կներեք, ես այն չեմ։ Դե մենք լավ ոչ արա դու էլ։ Պայտակ պետք է ալի, հա։ Եկել ես տեղից ուզող ճարես։ Աշխարհ ամենահով վայրում ենք այս պահին գտնվում։ Ինչպես տեսնում եք իմ քրտնած դեմքից, այս կողմի վրա արտադրվում է Coca-Cola-ն պլաստիկ շշերով, թանգարանում ենք։ Լեբացում վերամշակում, այնուհետև աստում շշարացման։ Ուրեմն ես ու Ռուբենը շնորհակալ եմ բաների համար, ես ու Ռուբենը 5-7 օրը գնում ենք գյուղ, որպեսզի նկարենք գյուղից գյուղ հաղորդումը։ Գյուղից գյուղ հաղորդման 3-րդ թվարկում։ Մենք կատարում ենք վինետկայի նկար, առաջին էջի նկարն է խմբակային։ Սրանք Coca-Cola-ի շշերն են, չփշրած տարբերակում, փչում են, դառնում է այսենց։ Նոր application-ը դեռ փորձարկում, պետք է գուշակենք մեղեդին, այսենց սաղ լսում են ինչ-որ երգեր եւ պետք է գուշակեն, վերջում հաղթող ինչ-որ նվեր ունի։ Կարո արդին քեզ է սիրում։ Այնքան շատ պատկերացնի։ Բայց ի՞նչ ամաչում է ասել։ Ժամանակը կգա դու կտեսնես այս վիդեոն, դիմանես դա ամեն ինչի մասին չէ։ Վերջապես նորմալ մարդիկ Երևան կողքում։ Այս վիդեոյը կամերան դիտա մեզ։ Նայ, ինձ ծերնակ, չէ՞ որ ավելի չափ ցույց տա։ Գոլա իվենտից վերջացրեցինք ու այս նույն սաստավով գնում ենք մի հատ ուրիշ իվենտի։ Բարևներ։ Խանութի բացումը, տոլի ծնում, դա ի՞նչ իվենտ, երկա տես խափես հետևորդներ։ Իվենտ, չէ՞ մի չէ։ Մենա համերգի ենք գնում։ Գնանք տեսնենք ինչա սպասում։ Մեկը գրել է դու այնձ մերուկի մեջտեղի համով մաս։ Բայց մերուկը ինքը ոչ համով է, մեջտեղի համով չկա։ Էնո մի քիչ կուկկայ է դառնում այդ մասը։ Դու մերուկը ինչի կուտն ես։ Ուրեմն այս իվենտներից ուտելիքն է քարմնում եւ այժմ եկեք տեսնենք ինչ համով բան կա ստեղ ուտել։ Գործ եմ այսօր։ Սրանից։ Բայց ես շատ սոված եմ։ Կապչի սոված եմ, մապչի։ Հիմա դեպի սկսում եմ քննում, ինչպես հասկանում եք, այսօր էս ամեն ինչը անվճար է եւ ես կընտրեմ այս նախշիկները։ Չեք պատկերացնի, բայց օրվա մեջ երրորդ իվենտին են գնում։ Գնում ենք 12 project-ի համերգին, ես հասկացակ այսօր չափից դուրս հագեցած օրեր, գիշերը, ավելի ճիշտ ինչ գիշեր է, սա լույսը բացվում է, ժամը 4-ն է, եկել եմ աեռապորտ, օրվա վերջին միսիան կատարեմ, մաման ու պապան են Ամերիկայից եկել ենք դիմավորելու։ Եթե հաշվեցիք այսօր քանի տեղ եմ գնացել ու քանի բան եմ արել, ապա գրեք մեկնաբանությունների բաժնը։ Եվ ինչպես հասկանում եք, իմ աչքերը փակվում է։ Էգան, էգան։ Մայր, մայրի մանուշ ու անգին լուր խոստումներ ու գծեր, մայրի մանուշ։
Դե ինչ հարգելիներս, այսօրվա համար պատրաստել եի այսքանը։ Հուսով եմ, որ վիդեոն վայելեցիք սկզբից մինչև վերջ, եւ վերջում մեկ անգամ եմ ցանկանում նշել, որ հանդիպում ենք օգոստոսի 11-ին ժամը 3:19-ին կինո Մոսկվայում։ Հիանալի ժամանակ ենք միասին անցկացնելու, այնպես որ բոլորիդ պարտադիր սպասելու եմ։ Իսկ ամենակցության պահովել մի մտածեք ամեն ինչ շատ բարձր մակարդակով կազմակերպված ալինելու։ Դե ինչ այսօրվա համար պատրաստել եի այսքանը, լավ մնացեք, հանդիպենք հուսով եմ շատ շուտով, ցտեսություն։